Շենգավիթ վարչական շրջան, Էրեբունի օդանավակայանի հարակից տարածք, մերձակայք։ Հիշեցնեմ, որ Երևանը համայն հայության մայրաքաղաքն է։ Այսօր մարտի 25-ն է, 2026 թվականում ենք, 21-րդ դարում ենք։ Եւ համայնքային բյուջեից, աղբահանության, սանմաքրման, կանաչապատման խնդիրների համար միլիոնավոր գումարներ են դուրս գրվում։ Բայց արձանագրում ենք այս խայտառակ իրավիճակը։ Սա այս իրավիճակը քաղաքացիական պայմանագրի, Հանրապետություն խմբակի, Հանրային ձայն, այդ կուլիսային գործընկերը քաղաքացիական պայմանագրի, այս տարածքը հենց նրանց դեմքն է մեր մայրաքաղաքում։ Հազար ամոթ, թուք եւ նախատիք բոլոր պատասխանատուներին, ովքեր միլիարդավոր գումարները դուրս են գրում համայնքային բյուջեից երևանցիներին ծառայություններ մատուցելու նպատակով եւ ոչինչ չեն անում։ Քաղաքը թողնում են նման բացի թողի անտեր վիճակում։ Չէ՞ որ շրջակայքում մարդիկ են ապրում։ Մարդիկ, ովքեր ըստ Նիկոլ Փաշինյանի խոշոր հարկատուները հերոսներ են, եւ մարդիկ, ովքեր վաղվա համար պետք է մասնակցեն ընտրություններին, ինչ տեսնեն այդ մարդիկ։ Այս պատկերն են տեսնելու։ Քաղաքացիական պայմանագրի միգուցե լոգոն է սա կամ կարգախոսն է այստեղ ծվարել ընտրություններին ընդառաջ։ Խնդրեմ։ Քաղաքացիական պայմանագրի դեմքը, դիմագիծը Էրեբունի օդանավակայանի հարակից տարածքում։ Մայր Հայաստանը խմբակցությունը հետևողականորեն հետևում է եւ իր լիազորությունների շրջանակում փորձում է պաշտպանել մեր քաղաքացիների իրավունքներն ու շահերը։